ներգրավված իրենց համար ցանկալի արդյունքների է հասնում 0038 հույժ գաղտնի հրամանի գաղտնազերծելու իրավունքը պատկանում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը եւ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունն է որոշել, թե ինչ չափով կարող է գաղտնազերծել այդ հրամանը։ Ըստի նաեւ կորդորեն պաշտպանական կողմի, որպիսի որոշակի այս մեղադրանքները վարորդն իրականացնող մարմնին, որի պր մենք չենք ուզում հրապարակել, այլևս չշահարկվեն, որովհետև դա մեր ցանկությունը չէ։ Այսինքն կարծիքով մաս-մաս հրապարակելու չկա ու մաս-մաս հրապարակելու խնդիր չկա։ Ես, եթե հիշում եք, եւ առաջին ալիքի եթերում եւ ազատության ազատություն ռադիոկայանի տրված իմ հարցազրույցում նշեցի համարը բոլոր կարևոր կետերը այդ հրամանի մասնում հրապարակելու հետ կապված որևէ խնդիր չկա, ու չգիտեմ նրանք ինչը նկատի ունեն, որ մասնում հրապարակում։